հանուն հոր և որդվո և հոգվույն Սրբո, ամեն։ Ես քանի օրը շատ լարված են օրերս, որովհետև 19 թվի օրացույցն եմ պատրաստում, հույս ունեմ, որ ես 18 թվին է շատ լուրջ կդնեք, կկարդակ, կաղոթեք, որպեսի ձեր կյանքը փոխվի, ոնց որ իմնա փոխվել։ Եվ մի հետաքրքիր բանի հանդիպեցի, ուզեցի այսօր կիսվեմ ձեր հետ։ Հետաքրքիր է, օրինակ, ասմա հիշում եք Աստծո խոսքը, ասմա Երանի հոգով աղքատների, ի՞նչ է Երանի։ Ես ճիշտ ասած հեշ չէի մտածել, մտածում էի Երանեն Երանի է, բայց հետո, երբ որ ներսես շնորհալուն կարդացի, տեսա շատ լուրջ բան է այս Երանին, քան մեզ թվում է։ Եվ կարդացի, սիրտս կյանքս փոխվեց, ուզում եմ ձեզ բաժնեկցեմ այսօր ձեր հետ այս սքանչելի օրհնությունը։ Դեր Հիսուս Քրիստոսը հայտնության գրքի մեջ նույն բաներն ասում։ Կարդամ լսեք, 16-րդ գլուխը։ Ահա գալիս եմ գողի պես, Երանի նրան, որ արթունքը մնա ու կպահի իր հանդերձները, որպեսի մերկ չշրջի ու նրա ամոթը չտեսնեն։ Ուրեմն, հայտնության մեջ էլ 7 մեծ երանիներ, որ մենք ուզում ենք մաս-մաս քննենք։ Եվ սա շատ լուրջ հարց է։ Նույնիսկ արտագրեցի, բերեցի, որ իրար հետ կարդանք, թե շնորհալին ոնց է պատկերացնում Երանին։ Նախ պետք է պարզենք, թե ինչ է նշանակում Երանին։ Ինչից կարող ենք նաև մյուս բաներն էլ հասկանալ։ Երանությունը բոլոր բարիքների հանրագումարն է, ինչպես թշվառությունը բոլոր չարիքների։ Որպեսի երանությունը բացատրի, ինքը վերցնում է թշվառությունը։ Մենք երբեմն թշվառություն ասելով տարբեր բաներ նկատի ունենք, որ հեչ իրականությանը չի բռնում։ Օրինակ, մարդը հիվանդը, մենք ասում ենք թշվառը, սխալը, հիվանդը։ Մարդը հարուստ է, մենք ասում ենք Երանի իրան, բայց Աստված ասում է թշվառը։ Ինչ կապ չունի, ոչ առողջության հետ, ոչ ուտելիքի հետ, ոչ հասակի, ոչ չաղ ու նիհար լինելու հետ, երանությունը լրիվ ուրիշ մի բանը։ Շնորհալին, որպեսի այդ բանը բացատրի, վերցնում է թշվառությունը։ Եվ ինքը ասում է, որ թշվառությունը ամեն պատուհասների լիքությունն է, լիությունը։ Սա շատ հետաքրքիր բան է։ Այս երկուսը ասում է, ընդհանուր ոչ մի բան չունեն, ոչ երանությունն է տրտմական, ոչ էլ թշվառությունը ուրախաբեր զգացմունքներից։ Հետևաբար պիտի իմանանք, որ բոլոր գոյությունների մեջ երանություն առաջին ընդունողը ով է, Աստված։ Ես չեմ ուզում այդ կարդալ, բայց դուք կարդացել եք երևի, Աստծո անուններից մեկը սա է, երանելին և հզորը։ Ուրեմն Աստծո անվանակներից, անուններից մեկը Երանին, Երանի է ինքը, ինքը ամեն ինչով լի է եղել։ Դժբախտությունն ի՞նչ է, որ ինքը, երբ որ մարդուն ստեղծեց իր պատկերով ու իր նմանությամբ, այս մարդն էլ էր երանությամբ լի, Ադամն ու Եվան, հա՞, երանությունով լի էին, բայց սրանք Աստծո պատվիրանի համար ուղղակի հակառակ մնալով ուզեցին ավելի երանելի դառնալ, մեղքը մտավ աշխարհ։ Աշխարում այդքան էլ մարդ չկար, հիմա 7 միլիարդն անց են, իրար խփում են, սպանում են, ասում են մարդ ենք էլի, կատաղել են, սպանում են, բայց այս ժամանակ ամբողջ աշխարում 3 հոգի են եղել, էլի խփել են իրար,
Ինչի համար իր չար սրտի ներգործման համար։ Ուրեմն տեսնում ենք, որ մեղքը գործելուց երանիությունը պակասեց մարդուն և ինքը սկսեց թշվառ դառնալ։ Երբ որ մենք անցյալից նայում ենք Երեմի պարտեզը, ասում ենք, «Այ Ադամ, քո ինչն էր պակաս, ինչի կարիք ունեիր»։ Աստված միշտ ներկա էր, մի բանը ներ կարողա գնայիր, հենց իրան հարցնեիր։ Ուտելիքը կար, խմելիքը կար, կենաս ծառը կար։ Ինչն էր քո պակասը։ Բայց ինքը անհանգստություն էր ասկում, որովհետև չարից խապնվել էր, Սատանան սուտ խոստումներով մոլորեցրել էր։ Բայց հիմա մեզ էլ նայենք մի քիչ հեռվից, ինչն է մեր պակասը, որ չունենք, ինչի մենք ես երանին չենք արժանանում, որովհետև մեր ապրած կյանքը չար ու սխալ մի կյանք է, մենք խոտորվում ենք Աստծո ճանապարից, Աստծո պատվիրաններից, Աստծո ողորմությունից և երանին մեզ չի հասնում։ Ուզում ենք այսօր ես հայտնության գրքի երանին մենք կարողանանք մի քիչ քննենք։ Ուրեմն Տիմոթեոսին գրող Պողոս Սուրբ Պողոս Առաքյալը ասում էր 6-րդ գլխի 15-րդ տանը, «Աստված է երանելին և միակ հզորը»։ Հետո մենք այդ երանին ընդունեցին թե հրեշտակները և նրա պատկերով ստեղծված մենք մարդիկս, և այդ երանությունը պահում ենք այնքան, օրհնվում ենք այնքան, ունենում ենք այնքան, ինչքան այդ պահում ենք մեր սրտի մեջ։ Օրինակ նայեք հայր մերի մեջ ասում ենք, «Թող քո թագավորությունը գա»։ Այսինքն այդ երանությունը իմ սրտի մեջ ինչքան պահեմ, ինչքան գուրգուրեմ, այնքան շատ է լինելու։ Ես անկեղծ սրտով հավատացնում եմ ձեզ, որ ոչ ունեցվածքից, ոչ առողջությունից, ոչ վիճակից, ոչ բարեկամներից, ոչ փողից, ոչ նյութականից կախված չի երանի լինելը։ Մենք գիտեք, շատ տեղեր ենք առաջ այցելում, հիմա մի քիչ տկարության պատճառով չենք գնում, ես հավատացնում եմ ձեզ, Հայաստանում եղով ամենահարուստ մարդու տունը, որ ինձ չթողեցին գնամ, վախեցան, ջեման գնաց, ասեց, «Խոսք եմ տվել, ոչ մեկին չպատմեմ»։ Բայց ասեց, «Ես քան տեղեր ենք գնացել այդ երկրաշարժի հիվանդներին»։ Գիտեք զավակ, ասեց, «Սենց խեղճ ու թշվառ մարդ չեմ տեսել»։ Ինչքան փող ունեն, Աստված գիտի։ Ինչ կապ չունի երանի լինելը արտաքին միջավայրի հետ։ Երանությունը մեր ներսն է, Քրիստոսն է, որի թագավորությունը մենք պիտի նպաստենք, որ ընդարձակվի, տարածվի։ Երբ մենք այդ Աստծո ներկայությունը, ասում ենք ներսը շնորհալին, նսիմացրեցինք, կորցրեցինք նաև երանությունը, ուստի Աստված եկավ փնտրելու մեզ իր կորսված պատկերը, գտնելով աղտերի աղբի մեջ լված խոսքով, այն խոսքով, որը դեպի հավիտենական կյանքով հոսող ճյուղը։ Ուրեմն այսօրվա մեր փաստորեն ի՞նչ է դուրս գալի։ Այսօրվա մեր սրբագործումը, սրբությունը մեզ պատրաստում է հավիտենական այդ երանի կյանքի մասնակիցը լինելու։ Սա շատ կարևոր բան է։ Մի բան էլ վրես ազդելա պատնեմ, սե գրաշ չի։ Ասում է, դուք պատկերացրեք, մարդ ենք մենք, հողից ստեղծված, հողից ուտող, հա, հող դառնող մարդ, չէ՞, ու այդ մարդը ինչ առնում, ֆիքստուրանում է, հպարտանում է, գոռոզանում է, այ մարդ, քո ինչի վրա ես գոռոզանում։ Խոնարհությունը և հեզությունը
Երանի դառնալու ճանապարհի ամենալուրջ մասն են Տերը թողմես այդ ճամփեքով ընթանալու շնորհ պարգևի։ Մի հատ նորից կարդամ հայտնության այդ երանելի 16 գլուխ 15 Ահա գալու եմ գողի պես, յանի ժամանակը ոչ ոք չգիտի Ես երբ որ պերեստրոյկեն եղա 85 թվից մի 10-20 անգամ Ռուսաստանի կենտրոնական թերթերում մեծ տառերով գրում էին Էս ինչ օրը Հիսուսը, էս ինչ ժամին պետի գա Ոչ էլ եկավ Ու ես ինչից էի զարմանում, մարդը էլ էշ բաներ ա գրել փող ունի, մեղա եկող չեկավ, օրինակ բերենք կեցը հայտարարել են Հիսուս դիգրա, Հիսուս չի գալի, ոչ մեկը մեղա չասեց, իս ինչ հոգի ա։ Ասում ա, մի օր մեկին բռնեցի Մոսկվայում ասի, ես ինչ եք անում, ներողություն չէ, ասում ա, Հիսուսը իր որոշումը փոխեց, է ասի Հիսուսը քեզ ասել ա, իմ հետ փոխվող որոշումը թերթերում գրի սաղի անունը քրիստոնյաների խայտառակի, մենք շատ լուրջ պիտի մոտենանք ամեն խոսքի, որ մեր բերանից դուրս է գալու։ Երանի նրան, որ արթուկը մնա ու կպահի իր հանդերձները, որպեսի մերկ չշրջի ու նրա ամոթը չերևա։ Մենք երբեմն, որ նայում ենք խաչելիության նկարների, մենք Հիսուսի ամոթանքը ինչ-որ շորով, մորով ծածկված է, տենց չի եղել, լրիվ մերկը։ Հիսուսն ասում է, ես այդ մերկացա, որպեսի դու կարողանաք հանդերձ հագնեք, շքեղ շորեր հագնեք։ Հիշում եք անառակ որդին, որ եկավ, չի գրած, թե այս տղեն ինչ շոր էր հակել, ինչ էր պետք հակներ, որ մոտ դրանք անտանելի շորեր էին, առաջինը ինչ ասես, հանեք այդ շորերը, շքեղ պատմության նրան հակցրեք, հիշում եք, այս տղեն չի ասեմ, աման գնա մի հատ լողանամ նոր բան, հոր հրամանը, սովորելը, որ հոր հրամանը իսկ ու կատարվի, Հետո ինչ ասես դրեք, հիշում եք, պատմուճանը հակցնելուց հետո աստծո հրամանը շատ հստակ էր այդ մարդու վրա, ասեց մատին մատանի դրեք, մատանին հեսնես չեն դրե, իմա մարդ կանայք կան, տղեք կան, լիքը մատանիներ են դնում, մատանին միատ են դնում, ոնց որ էսօր եպիսկոպոսները, Եվ մահանալուց հետո բրան կնիք էր, այդ կնիքը ջարդում էին։ Եսօր այդ սովորությունը մենակ հրոմի եկեղեցում է, որ պապը մերնում է, իրա այդ մատանու կնիքը ջարդու պշուր են անում, որ շատ-շատ թանկարժեք քարը, բայց ջարդում են, որպեսի իրան սովորությունը չխախտվի։ Ուրեմն այսօր Աստված հիշում է Հովանու 3-րդ գլխում, «Էս ինչ ես ասում ատարը»։ Եմ, որ Հիսուսն ասմա դուրը թակում եմ, հիշում եք, չէ, ասմա դու խեղջ ես, թշվար ես, մերկ ես, վրետ խաբար չկա։ Եսօր աստված ուզում է, որ մենք շքեղ հանդերձներ հագնենք, քրիստոնեական մի հատ կյանք ունենան, աստծո պատվիրանների համապատասխան ընթացող մի կյանք, մենք ինչ ենք ուզում, աստված մեզ հողից հանելա, ասմա Համլետ ջան, տղա ջան, Ես ուզում եմ քեզ երկնային թագավորությունը մտցնեմ, այս օրենքներն եմ տվել մի քանի հատ, ընդամենը երկու օրենք է, հիշում եք, քո աստծուն ամենից շատ սիրես և քո ընկերոջը քո անձիպես սիրես, դժվարանում ես, հա, դժվարանում եմ, ինձնից ուժ խնդրի, զորություն խնդրի, ես քեզ կօգնեմ, մի հատ ուրիշ տեսանկյուն եմ ուզում պատմեմ, Աստծո անունը ոչ միայն երանի է ու հզորը, հապա նաև սուրպ է, չէ, հավատում եք։ Եվ այդ սուրպը գալիս է մեր մեջ է բնակվում։
ոչ միայն սուրբը, այլև սրբացնողը։ Ինքը կարա մեզ սրբացնի, մենակ թե խոնար մնանք։ Ես մի հատ ընկեր ունեմ, իրար հետ բանակում էինք ծառայում, ասա Երևանից ճանաչում եք, այս խոնար, ման տղեր, դու մի ասա, այդ մարդը խոնար չի, այդ մարդու խասյատնա։ Բնավորության գիծա։ Մի օր խմեց, տունը ինչ ուներ, շպրտում էր դերքին։ Գնացել եմ, ասեց քեզեկը շպրտեմ, սաղին է, հայհոյում, բան։ Բայց խելոք խոնար էր մարդ էր։ Այսինքն մենք չխափնվենք մարդու արտաքին երևույթից, արտաքին իր խոնար պահելուց, այդ մարդը կարա շատ լուրջ գազան լինի եւ մեզ կուրտ տա։ Ուրեմն միշտ հիշենք, Հիսուսը, որ խաչի վրա մերկացավ, մի հատ բանի համար, որպեսզի մենք այդ շքեղ պատմությանը հագնենք։ Աստված ուզում է, որ այդ հանդերձները մենք չախտոտենք, միշտ մաքուր պահենք։ Դրա համար մեզ համար շատ կարևոր մի բան ա տվել՝ դեպի հավիտենականություն առաջնորդող Աստծո խոսքը, որ գետի նման գալիս է մեզ տանում երկնային թագավորություն, որպեսզի այսօր, հիմա, վաղը մենք մաքրվելով Աստծո խոսքով այդ հորդառած գետով առաջնորդվենք դեպի հավիտենական կյանք, մեզ այդ ճանապարհով ընթանալու Տերը շնորհք պարգևի։ Այս մերկության հարցը շատ լուրջ հարց է։ Եսայի մարգարեն 47 գլխի մեջ ասում է. «Դու չփլախանալու ես, դու մերկանալու ես, ոչ մի միջնորդություն այլևս չեմ ընդունելու»։ Սա սոսկալի բան է։ Մի աշխատեք այդ աստիճան մերկանալ, մի աշխատեք ընգնել այն փոսը, որտեղից էլ դուրս գալ չկա, Տերը թող մեզ զգուշավոր կյանք տա։ Հաջորդը, այս խոսքը, որ մեզ կարա սրբի ու մաքրագործի, Եփեսացի սուղերձի մեջ նմանացնում է թրի, հիշում եք, Աստծո խոսքը, չէ, ասում է, թուրը։ Եթե դուք այդ թրերով կինոն նայում եք, սենց խփ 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 խփում են, ինչ են խփում։ Այն մեկը աշխատում, այն մեկի ձեռից թուրը թռցնի, հետո ինքը կմոտենա, կմցնի, սիրտը կմեռնի։ Աշխատում են թուրը ձեռքից քցեն, վրընդեն, թուրը ընգնի։ Ուրեմն այդ թուրը Աստծո խոսքը շատ մեծ բան է։ Այդ թուրը կարա մեր մեջ աշխատի, կպնի մեր ձեռքին չպոկվի, եթե այդ խոսքը մենք գործադրենք։ Հիշում եք Հիսուսն ինչ ասում։ Եղբայրներ, ասում է, խոսքը կատարողներ եղեք, ոչ թե լսող ու մոռացող։ Ահա, լսեցի, ահա, շատ լավ։ Ինչ լավ ավետարանը, ու մոռանում, թողում գնում, հակառակը անում ենք։ Աստծո խոսքը կենթանի է եւ զորեղ, եւ երկու կոմից սրված թրիա նման։ Ինքը ներթափանցում է մեր էության մեջ, ցույց է տալի մեր ընթացքի սխալ ու ճիշտ լինելը։ Տերը այդ խոսքով սրբվելու, մաքրվելու մեզ շնորհք պարգևի։ Հետաքրքիր է, որ ուրեմն այս բանը ավարտելուց մենք մի հատ էլ կարդանք, տեսեք ինչ ասում։ Երանի նրան, ով արթուն կմնա։ Այսինքն արթուն ի՞նչ է։ Օրինակ ես իմ քնած վիճակը ձեզ պատմեմ։ Օրինակ Սաղմոս եմ կարդում, որ աղոթեմ։ Սաղմոսի կեսից սիրտս Աստծո խոսքը կպնում է։ Աստված ինձ ասում է, Համլետ, հենց հիմա այս բանի համար աղոթ քարա։ Ես ասում եմ, կանգնի, գլուխը պրծնեմ։ Ես անհետացան։ Ես չեմ հավատում, որ այդ խոսքը կենթանի ու զորեղը։ Հիմա տես բան չունեմ։ Մի բարել կարդամ, որ ես ազդի աղոթք եմ անում։ Հիմա որ կարողանամ այդ ձևի այդ ասածը սանեմ, ծունկի վրա եմ կարդում։ Կարդալուց առաջ աղոթք եմ անում։ Սա է Աստծո ավետարանը։ Աստծո խոսքը կենթանի ու զորեղա, ներթափանցում է մեր սիրտը, քանդրտելու մեզ, մեր ախտերը ցույց տալու եւ բժշկելու համար։ Հաջորդն ավելի հետաքրքիր բան է, բայց արթուն կմնա ու կպահի իր հանդերձները։ Արթուն մնալ չնշանակում չքնել։
արթուն մնալ նշանակում է զգաստ լինել։ Օրինակ, չեմ համ տեղյակ եք թե չէ, առավոտ լուսոն, որ մենք շատ ենք երգում, ես վերջերս քիչ ենք երգում, ոչինչ, պահքենք երգենք։ Այս առավոտ լուսը շնորհալին գրել է պահակների համար։ Պոստավոյ, որ ասում են, հա, պահապանների համար, որ գիշերները չքնեն այդ երգը երգել։ Հիշում եք ինչ էր ասում։ Դու ասում ա Քրիստոս, դու Սուրբ ես և դու կարաս ինձ սրբացնես։ Մենք երբեմն երգում ենք, ես ինչ արեցի, բռնեցի հետ, երգը արևելայերեն թարգմանեցի, ոչ ոք գլխի չէր, որ այդ նույն երգն ա շնորհալ։ Ասի, ի՞նչ լավ երգ ա, Համլետը գրել, Համլետը չի գրել, ի՞նչ շնորհալին ա գրել։ Ուղղակի մենք կարդում ենք, երգում ենք ու անցնում ենք։ Քո ասում Աստվածային սիրով ճմլի իմ քարեղեն սիրտը։ Մեր ղեկավար եղբայրները մեզ պատմում են շատ հետաքրքիր մի պատմություն։ Ասում էր, միշտ հիշեք, կարծր սրտերը, կարծր քարերը ջարդրվում ու փշրվում են Աստծո մուրճի արվածներից։ Նույնիսկ ասում են, փափուկ սրտեր են դժվար ջարդվում, որտեղ մուրճը մտնում է մեջը, էլ չեն փշրվում։ Ուրեմն մենք չնայենք, որ մեր դիմացինը կարծր սիրտ ունի, անկեղծ սրտով ավետարանի բարի լուրը տանենք և մարդիկ պիտի փոխվեն։ Հաջորդ երանեն մի քիչ ավելի դժվար է, վարդան լսեք։ Հայտնության գրքի հաջորդ երանի։ Ուրեմն Հիսուսը, հայտնության գիրքը պատմեցինք, նորից կրկնեմ, Հիսուսը անձամբ երևաց Հովհաննես առաքյալին և ասեց գրի, հիմա նույնն է ասում, 19-րդ գլուխ, 9-րդ տունը, գրիր, երանելի են նրանք, որ կանչված են Գառնուկի հարսանիքի ընթրիքին, ու ասաց ինձ, սրանք Աստծո ճշմարիտ խոսքերն են։ Ես էլ ընկա նրա ոտքերի առջև, որ երկրպագեմ նրան, բայց նա ինձ ասաց, զգուշացիր, այդ բանը մի արա, քանի որ ես քո և քո եղբայրների ծառայակիցն եմ, որոնք Հիսուսի վկայությունն ունեն, Աստծոն երկրպագիր։ Սա շատ լուրջ բան է, հանգած չլինի մարդ պաշտենք, հանգած չլինի մարդուն երկրպագենք, հանգած չլինի մարդու վրա մեր հույսը դնենք, մենք պիտի տապալվենք, մենք պիտի կործանվենք, մենք պիտի ուղղակի հայրեն այսօրվա հայրենով ասած վարի գնանք, սա Աստծո մոտեցումն է, Տերը թող մեզ զգաստ պահի։ Սրանք ասում են, ովքեր կանչված են Գառնուկի հարսանիքի։ Օրինակ մեր հարսանիքը որ է, այդտեղ շատ մարդ չէ կար, որ 40-50 հոգեի, երկու մասի են բաժանվում, մեկը Փեսայի բարեկամներն էր, մեկը Հարսի բարեկամները, մեկը Հարսնու Փեսան։ Հիմա ասում են, երանի նրանք, ովքեր կանչված են Գառնուկի հարսանիքին։ Մենք ավետարանում տեսնում ենք կանչված մարդիկ, հիշում եք, չէ, մեկը շուստրի էր, ես իմ որտեղով էր եկել, ես շոր ես հակել, դու դռնով չես նմտե, դռնով մտի, օրինավոր ձևով մտի, անկեղծ Աստծուն հանձնի քո սիրտը, քո ճանապարհները Աստծուն տար և Աստված կնախախնամի, Աստված քեզ կորտնի, քո կյանքը կփոխի և քեզ իսկապես հարսանքավոր կսարքի։ Ուրեմն մենք երկնքում մի հարսանիք ենք տեսնում, որ այստեղից արդեն Աստված ընտրում է իր հարսը։ Աստված տա, որ ես ու դու էլ այդ հարսի մեջ մտնենք, որովհետև Գառնուկը ուր գնա, այդ հարսը հետը գնալու է։ Տերը թող մեզ ողորմի, որ հարսանքավոր չլնենք, ապա հարսը լնենք։ Աստված թող մեզ իմաստություն տա այս աշխարի մեջ շիտակ ապրելու։ Եվ որպեսի մենք իմաստություն ստանանք, իմաստություն ստանալու ամենալավ մեթոդը ձեզ սովորացնեմ։ Առակած գրքի մեջ ասում է, չեք կարա իմաստություն ունենաք,
ձեր իմաստությունը գրոշ է, գրոշ, մոտս կար է 10 դրամներ են, հա, 10 դրամ, ուզում ես մի բան առնես, ոչ մի բան չես կարում առնես, ինչի համար, ոտև լուցկի մի հատ չես առնում, 10 հատ ես առնում, ուրեմն 100 դրամ, ես չգիտեմ ինչ կարա կառնեք, որ գտնեք ինձ ասեք, ես էլ հլը, եթե գրոշը չի, գրոշը դրա լումայի մասերն են, որ ընդհանրապես գործածությունից Հայաստանում դուրս եկա։ Ինչ անենք, որ իմաստություն ունենանք։ Ես ձեզ գաղտնիք ասեմ, իմաստությունը ոչ փողի հետակապված, ոչ լավ տուն ունենալու հետ, ոչ հողամասեր ունենալու հետ, ոչ առողջության հետ, իմաստությունը մի բանից է սկսում, Աստծո վախից։ Ահա Աստծո վախն է իմաստությունը, ասում է Աստված։ Աստծո երկյուղը մեր մեջ առաջ է բերում իմաստություն։ Մենք մի հատ քույր ունենք, մահացա, այնպես շատ ենք իրան սիրում, ոչ կարդալ գիտեր, ոչ էլ գրել։ Անհետ իմաստության խոսքեր էր ասում, 1000 հատ ակադեմիկոս նստածներ կզարմանային։ Ինչի համար, որտեւ Աստծո վախը կար մեջը։ Ես այսօր չեմ ուզի, որ դուք ստեղից գնաք, մինչև չքննեք, արդյոք դուք իմաստության սկիզբը, Աստծո երկյուղը ունեք։ Միշտ հիշեք, որ Սուրբ Հոգին կոչվում է Աստծո վախի հոգի։ Մենք եթե Աստծո վախը չունենք, խնդրենք Աստծուս, թող այդ վախը տա մեզ, որպեսզի մեր շուստրությունով, թե մեր ընտանիքը, թե մեր անձը և թե մեր երկիրը չքանդենք։ Այսօր նայում ես, մեկը գնացել եմ մի օր, այս չեմ արում, բախտս բերես է, Երանի չհանդիպեի, շատ մեծ պաշտոնյա։ Այդտեղ ասի, ես չեք սենց եղեռնի մասին սենց խոսում, եթե եղեռն է, էլի կարալնի, համլե դու չես հասկանում, այն ժամանակ ռուսը թուրքի հետ թշնամի էր, ասի հիմա էլ բարեկամա, մարդը խոսում է, չի հասկանում, ռուսը բարեկամ էր, նվեր տվեց Վանի շրջանը, Ղարսի շրջանը, Արդահանը և այլն, հիմա էլ ընգեր, էլի կարողատա, ասի ռուս ջան, արի մի հատ էս հայերի հարցերը լուծի, ինքը զորքը կքաշի, ենիքը մտնի, հետո կգնա աշխարհին կասի, վայ սխալվել ենք, մեզ սխալ բաներ են ասես հայերի մասին, խեղճ ու կրակ քյասիպ ժողովուրդ էին, մենք մի հատ մտածենք, եթե մեր հույսը Աստծո զորությունը, Աստծո պահպանությունը չլնի, մենք իզուր ենք ապրում, իզուր ենք քայլում, ուր ենք ընթանում, ոչ ոք չգիտի, Տերը թող մեզ իմաստություն տա։ Եվ ես իմաստության սկիզբը տիրոջ վախը, եթե ձեր սրտի մեջ այդ վախը չեք տեսնում, շատ խնդրում եմ Աստծո ողորմությունով, որպեսի դուք այդ վախի համար հատուկ աղոթք անեք, որտեւ երբ որ այդ վախը գալիս է, դու սկսում ես իմաստուն դառնալ։ Ես չեմ ասում այն սնոտի վախերը, օրինակ մարդը թալանում է, գալիս է, ես Ռուսաստան, որ գնում էինք, հիմա չեմ գնում, այն տարիները սովետի ժամանակ, այ, դու ինձ անպատվում ես, վաճառողն ասում, ես մի կոպեկը վերցրա, Սուրովից կբերեր, կտարես քեզ մի կոպեկ, ու միլիոններ էին թալանում։ Իր այդ մանրախնդիր կոպեկ վերադարձնելը ծածկում էր իր միլիոնների գողությունը։ Ինչ հետաքրքիր։ Գնում էի խանութ, մեր հայերից ենք տենում, ինչ եկեք առնենք, մեբել ենք առել, այն ռուսը տենում ես, հերթագրված է, 1000 ռուբլի ավել եմ տալի իրան, մեբել նորված, 978-ը ռուբլի, 46 կոպեկը կտային, բայց 1000 ռուբլի կլուրը, ու դոն է ինչ է վրա։ Սա է մեր ամբողջ նպատակամղված բանը, որ չլինի, թե մենք էլ ես ձևի խապեյություններով Աստծոն մոտենանք ու կործանվենք։ Հաջորդ Երանին էլ ուզում եմ կարդամ։ Երանելի ու Սուրբ է նա, ով առաջին հարության մեջ բաժին ունի, սրանց վրա երկրորդ մահը իշխանություն չունի, այլ նրանք Աստծո ու Քրիստոսի քահանաներն են լինելու ու նրա հետ 1000 տարի թագավորելու են։
Մեր ժողովուրդը մի հատ գեղեցիկ սովորություն ունի, թաղման կամ հանգուցյալի մոտ ասում են, հողը թեթև լինի, հիշում եք։ Ինչը։ Էս թարգմանությունը, Երանի այդ մարդը առաջի հարության ժամանակ կանգնի։ Ինչ հետաքրքիր է։ Այսինքն, երբ որ Հիսուսը գա իր հարսը տանելու, հարսի մեջ լինի երկինք գնալուց։ Մի հատ նորից կարդամ, հլը լսեք։ Հողը թո թեթև լինի արտահայտությունը հենց սա է։ Երանելի ու սուրբ է նա, ով առաջին հարության մեջ բաժին ունի։ Սրանց վրա երկրորդ մահը իշխանություն չունի։ Երկրորդ մահը ո՞րն է, որ այս մարդիկ պետք է հարություն առնեն, վերցվեն, ողջ-ողջ կցվեն դժողքի մեջ։ Իմ սիրելի եղբայրներ և քույրեր, սրտիս ցանկությունն է, որ ոչ ես, ոչ էլ դուք այդ երկրորդ մահը չտեսնենք։ Աստծո թագավորության մեջ մասնակից լինենք։ Մենք, որ Հիսուսի մարմինն ու արյունը ուտում ենք, Աստծո խոսքը կարդում ենք, Աստծո խոսքը լսում ենք, ամուր պահենք այն պատվիրանները, որ կյանք ունենանք և ավելի կյանք ունենանք։ Ով կարող է սուրբ լինել։ Մարդը չի կարող։ Մենք սաղս պրոֆեսիոնալ անսուրբ մարդիկ ենք։ Ես փոքր ժամանակ հիշում եմ, մի անգամ թե սուտ ասեցի ամբողջ շենքի մոտ երեխա է, ես երեխու չափ էի, մի քիչ հետո ես էլ հավատացի իմ ասած սուտին, այսինքն ինչ հնարամիտ մարդիկ կարան կլինենք մենք, տաղանդավոր, սուտ ենք ասում, հետո մեր ասած սուտին էլ ենք հավատում։ Եվ ես սրբությունը Աստվածը սուրբ, հիշում եք երեք սրբյանը, որ եկեղեցին երգում է, ես այն մեջ ասում եմ, սուրբ, սուրբ, սուրբ է Զորաստերը, չէ՞, մեր եկեղեցին քանի անգամ է երգում սուրբը, 9 անգամ, որտեղ ամեն անձին հորը որդուն և սուրբ հոգուն առանձին որպես Աստծո մեծարում ու փառաբանում է։ Սա շատ լուրջ հարց է, ուրեմն Աստված, որ սուրբը գալիս է մեր սրտերի մեջ, գալիս է իմ սրտի մեջ, ասում է Համլետ, ես ուսում եմ, դու սուրբը ես, որովհետև ես սուրբ եմ։ Ես էլ ասում եմ, ես Կամբորնի գործանում գործեի գնացե, 81-82 թիվներ, մի հատ տղա ավի տանը լսեց, փշոքաղվեց, ասես գիշերները չեմ կարում քնեմ, էդ ինչ ասիր, ես էլ եմ ուզում դարձի գամ, ես էլ եմ ուզում Քրիստոսը խնդրեմ գամ մեջս, բայց 3 ամիս ինչ ժամանակ տուր, բայց ժամանակ տվողը ես չեմ, ինչ հեղը, ես ասեց 10,000 ինչքան փող պտի գողանար կտր, որ ծախեր, որ հետո դարձի գար։ Եվ գիտեք, սա շատ մարդիկ են սենց անում, ասում են, ես գործը անեմ, հետո մեղակը գամ, ես ինչ իմանամ կանես թե չէ, ես ինչ իմանամ այդ գործը անելուց հետո սիրտը չի խստանա։ Ադամն ու Եվան որոշեցին, այս արգելված պտուղը, այս ինչը Աստված մեզ այս կան հարյուրավոր տեսակի, հազարավոր տեսակի պտուղները տվե, մի փոքր պտուղը ուտեին, մի քանի օր կապրեին, իրանք պիտի ստեղծագործեին, իրանք պիտի այդ դրախտի մեջ կարողանային իրար վայելել, Աստծուն վայելել, այդ բաները թողած, այս բանը չի կարելի, ուրեմն դապտի անեն։ Ինչ եղավ արդյունքը։ Մահը աշխարհ մտավ, տանջանքը, թշվառությունը, անիրական վիճակները, ինչի հետևանքով, իրենց ցնդաբանական մտքերի հետևանքով։ Տերը մեզ ռեալ Աստծուն իրական իրապաշտ ձևով Աստծուն գործնական մոտենալու շնորհ պարգևի։ Առաքյալն ասում է, ի՞նչ է ձեր նազտուզը, սուտի հավատքները, այդ հավատքը փորձվելու համար Աստված քեզ կյանքի մեջ ա դրել, դժվարությունների մեջ, որպեսզի տեսնի դու այդ պատվիրանները պահում ես թե չէ։ Եթե դու Աստծուն սիրում ես, Աստծուն սիրողը ի՞նչ անում, նրա պատվիրաններն ա պահում։ Տերը այս Աստծո թագավորական ճանապարհով ընթանալու մեզ շնորհ պարգևի։ Ասում է սրանք այդ Երանի նրանց, որ ես առաջի հարության մեջ հարություն կառնեն,
սրանք աստծո քահանաները դիմեն։ Հիշենք այս բանը մկրտության ուխտը։ Մկրտության ուխտում մենք պայմանագիրը սա է։ Համլետը աստծո ծառը գնված է Քրիստոսի արյունով, հիմա եկել է որ մկրտվի։ Մկրտվում է որ արդարանա։ 1. Սրբվի մեղքերից, ազատվի դևերից եւ ծառայի աստծուն։ Ուրեմն այս 4 բանը, որ մենք անում ենք, օրհնությունը, գնված եմ Քրիստոսի արյունով, մկրտվում եմ, որ արդարանամ, սրբվում եմ դևերից եւ սրբվում եմ մեղքերից եւ ազատվում եմ դևերից, լավա։ 4-րդը կոչվում է ծառայություն աստծո։ Սա քահանայությունն է։ Շատերը, որ մենք ասում ենք, մենք էլ ենք քահանաբան, մտածում ենք, գնում ենք, մկրտում ենք, հաղորդություն ենք տալիս, չէ, այդ բանը մեր եկեղեցում շատ սիրուն, լավ, կանոնավոր ձևով, հավասարակշիռ ձևով եկեղեցին որոշել է։ Մենք քահանայինք, որովհետև կարող ենք աղոթել Քրիստոսի անունով, աղաչել, պաղատել, աղերսել մեր հարազատների, մեր ազգի, մեր ընտանիքի եւ մեր հայրենիքի համար։ Տերը մեզ այս քահանայական պաշտոնը անկեղծ ձևով եւ սիրով գործադրելու շնորհքը պարգևի։ Ես ավարտեցի քարոզը, բայց մի բան ուզում եմ մտածեմ, խորհեմ ձեր հետ։ Իրար հետ մտածենք։ Այս բաներից մենք կիսատ պռատ բաներ ունենք, ով պտի շտկի։ Աստված նայում ածես ասում է, լավ, քանի անգամ ասեմ, մարդ ես, չէ՞։ Իմ պատկերը նմանություն ունես, խնդրում եմ քեզ, ինչ կրնի ապաշխարի, ինչ կրնի դարձի արի, ինչ կրնի քո վարքդ փոխի, քո անիմաստ բաներից դու ձեռք ազատվի։ Սիրելի եղբայրս եւ քույրս, Աստված կոչ ա ուղղել մեզ, այս կոչի էությունն է նա, որ մի գանձ կա, որ հետ չես կարող բերես, միլիարդ, այն, չգիտեմ ում ասեմ, որ հարուստ մարդ չեմ անում, տենց վերջը, միլիարդատերը, մի վարկյան չի կարող իր կյանքը երկարացնել, կամ երեքվա վարկյանները հետ բերի, ժամանակը հոսող միակ գետը։ Մենք այսօր այս պահը պիտի կարողանանք ճիշտ ապրենք եւ Աստծո փառքը տարածենք աշխարհում, մեր մեջ, մեր սրտի մեջ Աստծո թագավորությունը, մեր ընտանիքում Աստծո լույսը եւ այս աշխարհի մեջ լույս լինեն։ Տերը թող մեզ առաջնորդի։ Ամեն։